հակառակորդը շուրջ 180 անգամ խախտելով հրադադարի ռեժիմը, հետպատերազմական ընթացքում առաջին անգամ հայկական հենակետերը արկոծել է տանկերով։ Հակառակորդի խոշոր դրամաչափի հրացանից արձակված գրակոցից մարտական հենակետում զոհվել է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի ժամկետային զինծառայող 1991 թվականի ծնված Գարիկ Ավանեսյանը։ Միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի տնօրեն Ստեփան Սաֆարյանի կարծիքով արդեն ակնհայտ է, որ հակառակորդի կողմից օգտագործվում է բացառապես պատերազմական շրջանին բնորոշ զինտեխնիկա, խախտվում է ոչ միայն հրադադարի ստորագրման պայմանագիրը, այլ միջազգային մի շարք լուրջ պայմանավորվածություններ։ Ստեփան Սաֆարյանն այստեղ տեսնում է նաև հայկական կողմի բաց թողումը։ Ուղիղ 1 տարի առաջ Սերժ Սարգսյանը Սոչիի հանդիպումից հետո հարցազրույց տվեց եւ հայտարարեց, որ Հայաստանը նախաձեռնելու միջազգային կազմակերպություններում դեպքերի հետաքննության մեխանիզմ։ Անկեղծ ասած, ես մի փոքր զարմացած էի, թե այն ինչ նոր պիտի հայտնագործվի, երբ ինքս ծանոթ եմ ԵԱՀԿ ուրեմն փաստաթղթերին եւ մեխանիզմներին, եւ այնուամենայնիվ կա փաստահավաք առաքելության մեխանիզմը, կա նմանատիպ վեճերի կարգավորման, խաղաղ կարգավորման մեխանիզմը, խոսքը կոնֆլիկտների կարգավորման մասին չէ, վեճերի կարգավորման մեխանիզմն է, ինսպեկցիայի տեսչական եւ այլ այցերի մեխանիզմը, որոնք ցավոք սրտի երբեք չօգտագործվեցին եւ որոնց չօգտագործումը ավելի լեկտիացրեց հակառակորդին, որովհետեւ հակառակորդը մնաց անպատիժ։ Հայկական լրատվամիջոցները տարածել էին տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է հրաձգության արդյունքում հայկական կողմը ոչնչացնում առնվազն 3 ադրբեջանական ռազմական օբյեկտ եւ մի քանի ադրբեջանցի զինծառայող։ Սաֆարյանի դիտարկմամբ հույսը չի կարելի դնել միայն սիմետրիկ պատասխանների վրա։ Իրականում մեզ մցնում են արատավոր ցիկլի մեջ, ինչպես ընդունված է անվանել գրականության մեջ, եւ որի արդյունքում ուղղակի մենք պատասխանում ենք, իրանք պատասխանում են, հետո իրենք են հետո մենք ենք պատասխանում, ու այսպես շարունակ եւ գնալով, ինչպես իսկապես իրադարձություններն ու զարգացումները, ռազմական զարգացումներն են ցույց տալիս, գնալով արդեն սկսվում են նոր զինատեսակներ մցվել գործողության մեջ։ Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի մամլոխոսնակ Դավիթ Բաբայանը նշեց, որ հակառակորդի այս գործողությունները եւս մեկ ազդակ պետք է լինեն միջազգային հանրության համար ավելի հասցեական հայտարարություններ անելու համար։ Պարզապես իրենց ապրելակերպն է, եւ որևէ այսպես տրամաբանական ողջամիտ տրամաբանության մեջ չի մտնում իրենց քայլերը, չի բացատրվում, որովհետեւ այդպիսի քայլերի դիմում է խենթ ահաբեկչական և ֆաշիստական պետությունները։ Հայ-ադրբեջանական շփման գծում իրավիճակը շարունակում է մնալ լարված Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումից ընդամենը մի քանի օր առաջ։ Հիշեցնենք, որ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Օրլիկը հայտարարել էր, որ միջև տարեվերջ Մինսկի խմբի հովանու ներքո տեղի կունենա այդ հանդիպումը։ Ստեփան Սաֆարյանի դիտարկմամբ հաշվարկը կատարված է հենց այդ հանդիպման վրա։ Թերևս հենց հաշվարկը դրա վրա էլ կատարված է, որովհետեւ մեծ անվստահության դեպքում իրական եւ արդյունավետ բանակցությունների մասին խոսել անիմաստ է, եւ հետեւաբար հասկանանք, որ Ադրբեջանի թիրախներից մեկը վիժեսնելն է հանդիպումը եւ նաեւ թույլ չտալը, որպեսզի Մինսկի խումբը գործի։ Իդեպ այսօր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն է հեռախոսազրույցով սահմանային լարված իրավիճակը քննարկել ԵԱՀԿ գործող նախագահ Անջեյ Կասպրշիկի հետ։ Խորհրդանում լրագրողների զրույցում Օհանյանը խոստովանել է, սահմանային լարվածությունը հասել է գագաթնակետին։ Մարիամ Գրիգորյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։